Ես Գևորգյան Գոռն եմ, ապրում եմ Կոտայքի մարզի Եղվարդ քաղաքում։ 15 տարեկան եմ։ Վերջերս ավարտել եմ 9-րդ դասարանը և կրթությունս պետք է շարունակեմ ավագ դպրոցում։ Դպրոցում իմ սիրելի առարկաներն են հայոց լեզուն, գրականությունը, հայոց պատմությունը և անգլերենը։ Հաճախում եմ մասնավոր պարապմունքների՝ անգլերենի, հայոց լեզվի և նաև հաճախում եմ Գայանե Փաթյանի TV Իդեալ լրագրողական և հաղորդավարական ստուդիան։ Ունեմ տարբեր նախասիրություններ, սիրում եմ երգել, պարել և լսել երաժշտություն։ Սիրում եմ հայկական ժողովրդական, փոփ, ամերիկյան, դասական և ջազ ոճի երաժշտությունները։ Կարելի է ասել, որ չեմ սիրում միայն ռոքը։ Արդեն որոշել եմ իմ մասնագիտությունը։ Ցանկանում եմ դառնալ հայտնի հաղորդավար լրագրող։ Սիրում եմ լինել ուշադրության կենտրոնում, այդ պատճառով էլ ընտրել եմ հաղորդավարի մասնագիտությունը։ Ես գիտեմ, որ ինձ այնքան էլ հեշտ ճանապարհ չի սպասվում, սակայն անելու եմ ամեն ինչ իմ նպատակին հասնելու համար։